Ձեր համայնքապետի համար եք այստեղ, ինչ եք ակնկալում դատարանից։ Ծնված ա մեր գյուղում, մեծացել ա մեր աչքի առաջ ա մեծացել, անենց ընտանիքի երեխա ալ է, որ այսօրվա դրությամբ մեր Մասիս համայնքը, որ կա, բոլորն էլ, բոլորին օգնել է ամեն ինչով։ Պլյուս դրան էլ ոչ մի համայնքապետ իրա նման մի բան չի արել մեր Մասիս համայնքում։ Արել է ամեն ինչ։ Մեծի հետ մեծ ա եղել, փոքրի հետ փոքր ա եղել։ Հարգանք վայելող մարդ ա եղել ինքը։ Ես Իսկ դուք դատարանից ինչ եք ակնկալում եւ ըստ ձեզ ինչու է այսօր Համբարձումյանը կալանքի տակ։ Դատարանում ես ցանկանում եմ իրան ազատություն, ինքը արդար մարդ ա եղել։ Արդարությունը պետք է որոշի, որ ինքը եղել է արդար։ Նիկոլի մարդիկ շատ են եղել, այս էլ Նիկոլը շատ մարդուն ասեն վայս եղել։ Մենակ Դավիթ Համբարձումյանին չի։ Ամբողջ երկիրը, ամբողջ Հայաստանը Նիկոլի ձեռը վառվում է։ Ինչի համար։ Որովհետև մեկին մի լավություն չի անում մի, բացի վատությունից։ Այո։ Ինչ խոսամ, ցավոք։